Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, երեկ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության որոշմամբ ես հեռացվել եմ կուսակցության շարքերից։ Առիթ կլինի անդրադառնալ հիմնավորումներին, ես հիմա ուզում եմ ասել հետևյալը։ Ես նախ ուզում եմ ներողություն խնդրել բոլոր իմ կուսակցական ընկերներից, որևէ ժամանակ, որևէ ժամանակահատված իմ վարքով, իմ քայլով չնչին իսկ վնաս հասցրած մեր թիմի հեղինակությանը։ Ես նաև ուզում եմ ասել հետևյալը, որ չեմ ուզում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության իմ գործընկերներին եւս մեկ լրացուցիչ անգամ դնել դժվար իրավիճակում եւ քննարկել իմ հարցը խմբակցությունից հեռացնելու։ Ես ինքս հայտարարում եմ, որ դուրս եմ գալիս Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից մեծ ցավով։ Վայր եմ դնում նաև իմ լիազորությունները որպես հաշվից հանձնախմբի անդամ։ Եւ նաև ուզում եմ ասել, որ տարաբնույթ տարբեր տեղերից, տարբեր մակարդակներով իմ անձին վերաբերվելիք հայտարարությունները, արձանագրումները, գնահատականները, բոլորը չէ, որ կստանան պատասխան, որովհետև դրանք շատ կլինեն, բայց այն դեպքերում, երբ որ ես կպատասխանեմ դրանց, դրանք կլինեն մեկ մակարդակ ցածր, ոչ հայելային։ Շնորհակալություն։ Ես քարտուղարությանը խնդրում եմ, ապահովեք պարոն Աղազարյանին, տեղափոխեք մեր խմբակցությունից մեկ այլ տեղ։ Ձեր մոտ ես ձեզ շատ լավ չմեկնաբանեմ։